հայրական եմ արյունակից, քույրերից ու եղբայրներից, շնորհակալ եմ իմ տղերքից, իրենց, մորից ու իմ կեսից, բարեկամից, հարազատից և վերջապես հարևանից, շնորհակալ եմ ինձ ապրեցնող անհացական ընկերներից, շնորհակալ եմ հացուճերից, հողուքարից, ծիրծաղկունքից, գարնան պտունցով կանաչից, աշնանգունեղ խարդավանքից, ձմրան ճերմակ արծաթ փայլից, ամռան ջերմ ու շիտակ խաղից, շնորհակալ եմ սիրով լեցու, գիշերվա խոր լռությունից, և ցերեկվա ոչինչ չասող, բայց գործնական պտությունից. Շնորհակալ եմ պտության մեջ նենք խաղացող դերասանից, և իմ աստուն մարին սպրող գլուխը կախ լիքը ասպից, շնորհակալ եմ եսը պաշտող անշնորհակալ ես ասերից, և ցավի մեջ սերներ դնող իխնամորած մարդասերից, շնորհակալ եմ ես իմ ազգից, հայրենիքից ու մայր լեզվից, շնորհակալ եմ օտար կոչվող այլալեզու բարեկամից, և թշնամուն խիստ ծառայող հայալեզու դավաճանից. Ախ, չափազանց շնորհակալ եմ ինձ իրենց տակ գիրկ առած, սիրտս իրենց կրծքում պահած, գարնանաբույր ջերմ կանանցի, շնորհակալ եմ իմ ապրածից, կորուստներից ու շահացից, իրենց մեղքը հողին հազդած, ցավից թողած վերելներից, շնորհակալ եմ ես ամենից, ես ամենը հորինողից, ապրել կոչվող փուչ ներկայից, փուչ դել սիրով լցնող կյանքից.